Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձոր ՋԵԿ-ի աշխատակիցները կրկին ցույցի են դուրս եկել, այսպիսով սկսվել է աշխատանքային շաբաթը Լոռու մարզում, նրանք պահանջում են աշխատավարձ, սակայն առայժմ նրանց լսողների թվում միայն լրատվամիջոցներն են, Գոհար Մովսիսյանն է պատմում։ Վանաձոր Քիմպրոմի մաս կազմող ՋԵԿ-ի նախկին աշխատակիցները վաղարավոտից հավաքվել էին Հայքի հրապարակում։ Ցուցարարների պահանջը դարձյալ նույնն է վճարել դեռ 2011 թվականի 4 ամսվա աշխատավարձի պարտքն ու վերջնահաշվարկը։ Խնդրով դեռևս 5 տարի առաջ լուծարված Region Energy-ի աշխատակիցները տարբեր ատյաններ են դիմել, այդ թվում շահել դատական գործը։ Իսկ թե ումից պետք է պահանջել չվճարված աշխատավարձերը, մինչ օրս հանելուկ է մնում։ Region Energy-ի այնուհետ Վանաձոր Քիմպրոմի կազմում ընդգրկված ՋԵԿ-ի 153 աշխատակցի աշխատավարձի պարտքը կազմում է 130 միլիոն դրամ։ Տարիներ առաջ մոտ 100 աշխատակից շահել է դատական գործը, մինչ օրս սակայն աշխատավարձի պարտքը չի մարվել, քանի որ ընկերությունը սնանկ է ճանաչվել։ Վանաձոր ՋԵԿ-ի աշխատակիցների խոսքով արդեն չգիտեն էլ ում դիմեն, ումից պահանջեն իրենց հասանելիքը։ Այղիլա, այս նույն ցմերային սեզոնը հիմնական դրսի հետ կապված աշխատանք, մարդիկ ամեն գնով քրտինքով արյունով աշխատել են։ Աշխատի հասնելու համար քանի նրանք ուզում են իրանք զուտ աշխատանքը վճարել։ Ինչու աշխատավարձ դրա չեն ներդրում։ Այսինքն կարելի է սարքավորման փողը տալ, կարելի է ինչ-որ բան արվել, վերել դնել, մարդու կարելի է աշխատացնել ձրի։ Մարդից փչելու, ածկի ցոշին, ռեսպիրատորով չչելու, ամեն օր օրը 2 անգամ լողանալու, պարտաժապ օրը 10 ժամ աշխատելու։ Ես այդ արտարությունը ստեղծել եմ։ Եթե ինչ որ բան չի արդարացել, դրա մեգավորը ես չեմ։ Փողը հարցնել էլի որ չեն տալիս։ Ես քանի անգամ գալիս եմ քաղաքում եմ։ Ոնց որ անտեղի անցակեն, ոչ մի բանով չեն հետ կգա։ Քանի անգամ եկել ենք, բողոքել են, ասել են, ոչ մի բան, ոչ մի տեղեկություն չկա։ Տարբեր ատյաններ դիմելուց հետո նախկին քիմիագործները վերջին հույսը կառավարության հետ են կապում։ Ցույցի նպատակն էր մեկ անգամ եւս հրավիրել պատկան մարմինների ուշադրությունը տարիներով չլուծված խնդրի վրա։ Բողոքի մասնակիցները հերացան կրկին հավաքվելու նպատակով, հույսով, որ դրական տեղաշարժ կլինի։ Հակառակ պարագայում իրենք պատրաստ են ձերքառնել ծայրահեղ միջոցներ։ Ուրիշ հնար չկա։ 6 տարիա չեն կարում այս փողը տանել։ 6-րդ տարին է արդեն։ Տեղս չկա բողոքելու, մարդ չի մնացել, դատարան, բան, սաղ դատարանն էլ հաստատել այդ փողը, բայց ում բողոքես, ասեք, դուք ասեք, ում ենք բողոքել, մենք կարող են հստեղ կամ ենք չգիտենք, ախր ոչ դիրեկտր է փոխվել, ոչ ցեխի վարիչ է փոխվել, ոչ մի բան, իրանք անունը էներգի են գրել, ստորագրել, թե ինչն է այդեղ բանը։ Ես էլ կզբաղվեմ էսա, որպես իրավաբան էլ կնայեմ, դու այստեղ որ կանգնեցիք, սարեցիք, չեմ կարծում, թե այն ձևի չի, որ այս քաղաքի իշխանություններն ու մարզի ձեր հոգսով չեն ապրում, էլի։ Հավաքված ցուցարարները տեղում քննարկեցին հետագա անելիքները, պայքարը շարունակելու են այնքան, մինչև բավարարվի իրենց պահանջը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մայրաքաղաքում հանդիսավորությամբ բացվել է Նորմետ բժշկական կենտրոնի ստացիոնար մասնաշենքը, ներկա է գտնվել նաև առողջապահության նախարարը։ Նշենք, որ Նորմետ բժշկական կենտրոնը մասնաճյուղ ունի նաև Վանաձորում, ուստի այս իրադարձությունը կարևոր է նաև լոռեցիների համար։ Մանրամասները առաջարկվող ռեպորտաժում են։ Առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուի այցը Նորմետ պայմանավորված էր ստացիոնար մասնաշենքի շահագործման մեկնարկով։ Այս իրադարձությունը համակարգում նոր խոսք է, խոստովանում են ներկաները։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո Նորմետ բժշկական կենտրոնի տնօրեն Սուրեն Ալթունյանը եւ առողջապահության նախարարը միասին շրջայց կատարեցին նորաբաց մասնաշենքում, ցանոթացան կլինիկայի հնարավորություններին, տեխնիկապես վերազինվածությանը, մասնագիտական համալրվածությանը, ինչը նախարարը գնահատեց գերազանց։ Խոսելով կլինիկայի հնարավորությունների մասին, նախարարը նշեց, որ Նորմետ բժշկական կենտրոնը նոր քայլ արեց դեպի եվրոպական ստանդարտներ, ինչը ավելի կբարձրացնի առողջապահության ոլորտում սպասարկման, ինչպես նաև արդյունավետ բուժման մակարդակը։ Մեր ռազմավարությունը հենց այդ նպատակով է կառուցվում, որպեսզի միջին պերսպեկտիվայում մենք այդպիսի կենտրոններ ինչքան կարելի է շատ ունենանք, և ընդհանրապես բոլորը համապատասխանացնենք այսպիսի չափանիշներին։
Առողջապահության ոլորտում ամենակարևորը մասնագետների որակական հատկանիշներն են, իր խոսքում նշեց Նորմետ բժշկական կենտրոնի տնօրեն Սուրեն Ալթունյանը։ Վերջինիս համոզմամբ նման պայմանները հնարավորություն են տալիս մասնագետներին զարգացնել իրենց պոտենցիալը։ Խոսելով ստացիոնար մասնաշենքի բացման մասին, Ալթունյանը ավելացրեց, որ առաջիկայում նման կենտրոններ կբացվեն նաև մարզերում գտնվող մասնաճյուղերում, մինչ այդ Երևանը կընդունի բոլոր նրանց, ովքեր հետազոտվել են մարզերի մասնաճյուղերում և ունեն ստացիոնար բուժման կարիք։ Առաջիկայում մենք ունենք որոշակի ծրագիր, անցած տարի մենք վերակառուցել ենք Վանաձորի կլինիկան զերոյից, ամեն ինչ ունենք այնտեղ, մենք ավելի շատ ուշադրություն պետք է դարձնենք զարգացման վրա և մասնագիտական առումով և կադրային խնդիրը, այսօր Հայաստանում կադրերի հարցը մի քիչ այդքան էլ բարվոք չի, դրա համար մենք ստեղծել ենք բարձր մակարդակ, որ դրսից եկող բժիշկները հնարավորությունն նաև աջակցեն ցանկացողներին սովորացնելու նպատակով։ Իսկ առաջիկայում ստացվում է բուժում կավ այս տանալի մարտերին։ Այո, առաջիկայում մոտ օրերը սպասում ենք հիմա նախարարության կողմից լիցենզիան ստանանք և Գերմանիայից հրավիրում ենք անոթաբան վիրաբուր, լազրային անոթներով պետք է անոթները վիրաբուրություն անենք։ Ունենք, ծրագրած ունենք ու ամբողջ տարվա ընթացքում դա պետք է լինի միշտ շարունակական։ Եվրոպական ստանդարտներին համապատասխան հիվանդասենյակներ, նոր գերժամանակակից սարքավորումներով վերազինված վիրահատարան, հետազոտությունների սենյակներ, լաբորատորիա եւ այլն, Նորմետ բժշկական կենտրոնը հանդիսանալով մի շարք ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, իր բժշկական կենտրոններում ապահովում է լավագույն եւ ժամանակակից չափորոշիչներին համապատասխան բժշկական սարքավորումներ, իսկ ստացիոնար բուժման մասնաշենքը եւ 21-րդ դարի ամենաարդիական սարքավորումներով հագեցած վիրահատարանը են լիարժեքորեն լրացնելու Նորմեդի ծառայությունները։ Բարձր որակ, բարձր կարգի մասնագետներ և իսկական հիվանդի հոգին և հիվանդի հարազատների հոգին հասկացող մարդիկ։ Այդ ամենակարևոր բանը մեր առողջապահության համար։ Որակը ստեղ կարծում եմ ինչպես եղել է, այդպես է կլինի ապահով։ Շփվելով տարբեր բժշկական հիմնարկությունների, լաբորատորիաների հետ կարող եմ ասել, որ Նորմեդը կարող է համարվել համար մեկը։ Հիվանդի համար հիվանդանոցը լինի և ապահով բժշկական տեսակետից, և հարմարավետ։ Այդ երկու բաները այստեղ շատ լավ համակցված են, և ես հույս ունեմ, որ իմ կոլեգաները այստեղ շատ բեղմնավոր լավ աշխատանք ծավալեն, և մեր քաղաքի և հանրապետության բնակիչներն էլ հնարավորություն կունենան օգտվելու ծառայություններից և ստանան ապահով բուժ օգնություն և միաժամանակ լավ պայմաններում, որպեսի նաև կենցաղային իրենց հարմարավետություն զգան։ Բժշկական կենտրոնը պարբերաբար ընդունում է օտարերկրյա առաջատար մասնագետներ, որը ևս հնարավորություն է տալիս տեղի մասնագետներին առավել կատարելագործել և առավել սեղմ ժամկետներում յուրացնել ոլորտի համաշխարային նորարարությունները։ Սա նոր քայլա, որպես ստացիոնալ պայմանները ստեղծելու, որտեղ մենք մինչև այսօր աշխատում ենք դիագնոստիկայի վրա և ամբուլատոր բուժումներին, բայց հիմա արդեն կարող ենք հաճախորդներին սպասարկել որպես ստացիոնալ։ Այսինքն, եթե ունի խնդիրներ օպերացիայի հետ կապված, փորձում ենք նաև այդ խնդիրներին լուծում տանք, որպեսզի ուրիշտեղ չգնան։ Ապարատը ունի առավելություններ, որ մինիմալ ճառագայթավորմամբ ստանում ենք բարձր որակ։ Կատարում ենք նաև փոքր երեխաներին, այսինքն քանի որ հնարավորություն ունի մինիմալ դոզավորման։ Նորմետ բժշկական կենտրոնի աշխատակից Լիլիթ Այվազյանն է, ով առողջապահության նախարար Լևոն Ալթունյանին է ներկայացնում Նորմետ բժշկական կենտրոնում գտնվող Հայաստանում իր տեսակի մեջ միակ սարքավորման հնարավորությունները։ Ապարատի միջոցով կատարվում են բոլոր տեսակի ռենտգեն հետազոտությունները, ինչպես նաև կրծքավանդակի, ոսկրային համակարգի բոլոր տեսակի հետազոտություններ։ Ապարատի առավելություններից են նաև մինիմալ ճառագայթավորման հետազոտությունների անցկացումը, ինչը հնարավորություն է տալիս հետազոտել նաև երեխաներին։ Ունենք նաև հնարավորություն մարզերի հետ աշխատելու, այսինքն կոնկրետ Վանաձորում նույն սարքավորումն է տեղադրված և հիվանդը հաճախելով Վանաձորի կենտրոն հետազոտվելիս 3-4 րոպե հետո մենք պատկերը ստանում ենք Երևանի մասնաճյուղում և բնականաբար հիվանդը չի սպասում և առավելությունը նաև նաև որ մարզից չի հասնում մայրաքաղաք։
հնարավորությունը դա է, որ այս ապարատից նաև տեղադրված է առավելությունը Վանաձորի մասնաճյուղում։ Մեկ քայլ առաջ առողջապահության համակարգում այս կարգախոսով է առաջնորդվում բժշկական կենտրոնը, Նորմեդի համար պատմական օրը ամփոփվում է կենացներով ու մի քանի տասնյակ պատվավոր հյուրերի բարեմաղթանքներով։ Գլխավոր ցանկությունը առողջությունն է, որը Նորմեդում կարողանում են լիարժեքորեն վերականգնել։ Դրան այսուհետ կնպաստի նաև գործարկված ստացիոնալ բուժման մասնաշենքը։ Սարգիս Գոգորյան, Վաչեմ Ատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Այս հատվածում անդրադառնանք հանգստյան օրերին տեղի ունեցած արտակարգ դեպքերին, պատմում է Վաչեմ Ատինյանը։ Հանգստյան օրերին Լոռու մարզում գրանցվել են մի շարք արտակարգ դեպքեր, ձնաբքի հետևանքով Կատնարատ Տաշիր Մեծավան ավտոճանապարհը ամբողջովին փակվել էր, ինչը պատճառ էր դարձել Մեծավանից Կատնարատ համայնքներ իրար կապող ավտոճանապարհին մեծ թվով մեքենաների արգելափակման։ Վարորդները մոտ 3 ժամ սպասել են, մինչև ճանշինի աշխատակիցները եւ փրկարարները մաքրել են ճանապարհը։ Մեքենաներին ճանշինի տեխնիկայի հետ միաժամանակ մեքենաներին դուրս բերելու աշխատանքներին։ Մեկ այլ արտակարգ դեպք է գնացվել Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհին, 47-ամյա վարորդը իր վարած բեռնատարով դուրս է եկել երթևեկելի հատվածից և կողաշրջվել։ Վարորդը ստացել է թեթև մարմնական վնասվածքներ։ Արգելափակման դեպքեր են գրանցվել նաև մարզկենտրոնում, քաղաքի հարավային ուղղության վրա գտնվող հանդամասում և Նայդի փողոցի վերջնամասում։ Արգելափակման ևս մեկ դեպք էլ գրանցվել է Վանաձոր դարպաս ավտոճանապարհին, բոլոր դեպքերը սպասարկվել են փրկարարների կողմից։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են, որ հանրապետությունում առկա են դժվարանցանելի ավտոճանապարհներ, Լոռու մարզի բոլոր ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վաչեմ Ատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։ Մեկնարկել է Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ առաջավորած պահքը, ինչ է սա իրենից ենթադրում, փորձել է պարզել Հերմինե Յավրյանը։ Տարեմուտի Սուրբ Ծննդյան պահքին հաջորդում է առաջավորած պահքը։ Սա միայն հայ առաքելական եկեղեցում բնորոշ եւ առաջին պահքն է։ Այս տարի այն սկսվում է փետրվարի 6-ին եւ տևում 5 օր, մինչեւ փետրվարի 10-ը ներառյալ։ Առաջավորած պահքը երկու մեծ խորհուրդ ունի։ Առաջինը մեկ, որ գտնվում է մի շրջանում, որ մեծ պահքից ավելի առաջ է եւ նախապատրաստական մի շրջանն է, առաջին պահքն է պետք։ Երկրորդը հայ ժողովրդի առաջին պահքն է, որտեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը հաստատել է առաջավորած պահքը, որով պատորեն ժողովրդին տարավ դեպի սրբման, որովհետև այդ պահքի միջոցով ժողովրդը սրբացավ իր եթանոսական ընթացքից և ապա գնաց մկրտության։ Սա այդ հիշատակությունն է և մտավ մեր ժողովրդի համար իբրև վերակենդանացման, զորացման ընթացքի սկիզբ, որտեղ ցանկացած տեսակի առաքինություն, ցանկացած տեսակի սրբության մոտենում է նախապատրաստության։ Եվ պահքը ամենակարևոր հանգամանքն է, աստծո առաջին դրած օրենքներից մեկն է, այդ ինչ բանը չանես։ Հետևաբար այդ օրենքներից մեկը, կարգավորումներից մեկը պահքն է, որ Աստված հաստատել, դա նույնպես առաջին կարգն է, դրա համար առաջավորած գործում։ Բացի այդ, նաև առաջինների պահած պահքն է, դրա համար առաջավորած գործում կոչվեց։ Եվ դրանում հիշատակում է, թե ինչպես մեր նախահայրերը սկսած Ադամից այդ պահքը պահել են, հնգորյա պահքը։ Ավանդության համաձայն պահքի 5 օրերը խորհրդանշում են մարդու 5 զգայարանները, որոնցով նա մեղանչում է։ Պահոց շրջանն այսպիսով մարմնական մեղքերից ազատագրման և սրբացման ճանապարհ է, որն ուղեկցվում է ինչ-ինչ բաների զոհաբերությամբ։ Հնում պահք ասելով հասկանում էին մեր օրյա ծոմը, այսինքն ընդհանրապես ոչինչ չէին ուտում, կամ ուտում էին միայն սակավ բանջարեղեն, թույլատրելի էր նաև ջրի գործածությունը։ Հետագայում բանջարեղենին ավելացել են բուսական ցակում ունեցող այլ կերակուրներ ու մեղր և տարբերակում է մտել պահքի և ծոմի միջև, ծոմը սկսել են համարել պահքի ավելի խիստ տեսակ։ Այսօր առաջավորած պահքը պահելու կերպը ծոմ թե սովորական պահք թողնում են հավատացյալի կամքին։ Սակայն հարկ կա նշել, որ պահքը չի սահմանափակվում միայն կենդանական սննդի հրաժարումով, այն առաջին հերթին հոգեկան ու բարոյական ամեն տեսակի ախտերից ու մոլորություններից
Մեղանչական մտքերից, խոսքերից ու գործերից մաքրվելն է, սղճմամբ ու ապաշխարությամբ աստվածահաջո և առաքինի կյանքին դառնալը։ Եկեղեցին հատկապես երիտասարդներին հորդորում է Սուրբ Սարգսիտոնին ընդառաջ գիտակցաբար պահել առաջավորած պահքը, բարի գործեր գործել և նոր միայն մտածել ընտանիք կազմելու ուղղությամբ։ Որովհետև ցանկացած տեսակի զոհաբերություն երիտասարդ ժամանակում կարող է իրագործել, դա դառնա իրական հերոսություն, թե համայնքի համար, թե եկեղեցու համար և թե հատկապես քո ընտանիքի համար, պահապան կանալով քո զավակներին, քո կնոջը և քո ազգային արժեքներին, որ այդ բոլորին համախումբ են համարում։ Դրանով է պայմանավորված առաջավորած պահքի այս նախընթատորերին շատ ավելի հմուտ լինել, այդ հմտությունը գալիս է պահքը պահելու կարողությունից, ամեն շատ ավելի կարևորում է սա։ Պահք պահելը ընդհանրապես ծերուկի բանը չի, նա տկար է, հիվանդ է, դեղերի կարոտ մարդ է հաճախ արդեն, մանուկներին չես կարող թելադրել պահք պահել։ Ուրեմն հարցը մնա դրին երիտասարդներին, պետք է երիտասարդները կարողանան պահքի զորությամբ հաղթել չարին, հաղթել չարի բոլոր հնարքները, այն բոլոր մոլորությունները, որոնք կարող են ամտցնել և զանազան տեսակի նուրբ զգացումների մեջ անգամ խեղաթյուրել շատ հատկացողություններ, ահա պահքով ամեն բան ուղղվում է։ Ինչ է իրենից ներկայացնում պահքը։ Դա մարմնավոր էակի իր ցանկությունները զսպելու, սեփական անձը ճնշելու, որոշակի իրավիճակների ձեռք մնալու կարողությունն է, որի շնորհիվ կարող են ուղղվել մարդու կենսակերպը, վածովորություններն ու արատները։ Եթե այս ճանապարհին եք, ապա կհետաքրքրի որտեղից սկսել։ Եթե հիշում եք, դրախտում աստված պահքը սահմանեց հիմնականում ուտելու վրա, ասեց այդ բանը մի կերեք, ամեն բանը կարող եք ուտել, այդ մի բանը մի կերեք, որտեղ դրան տակ նաև թաքնված է գաղափարական գիտակցություն, ինչու չուտել։ Նախ այդ ինչուի հարցը այդպես էր, այո, պետք է պահել աստծո ասածը, եթե աստված այդպես է ուզում, պետք է պահել, այդպես էլ ընտանիքներում նաև, ծնողը պետք է գիտակցաբար և ճիշտ խորհուրդ տա իր զավակին, ինչու չանել այդպիսի բանը, հանիրավի այդպես խրատել կամ հանիրավի ապտակել, ուղղակի ցույց տալ, որ իրեն սիրել կարելի է, չէ, այդպես չէ, ծնողը պետք է ճիշտ մոտենա, այնպես աստված է ճիշտ մոտենում, և պահքն է նույն խրատն է, նույն ապտակն է մեզ, մի կեր, եթե մարմնին հաղթեցի, նշանակում է հոգևոր շատ խնդիրներ արդեն գիտակցաբար կարող ես առաջ տանել։ Ահա պահքի գիտակցությունը հենց սրա մեջ է հիմնականում, սկսել ուտելիքից, քանի որ այդպես սահմանվել է և այդպես հնարավոր է մարմինը ճնշել, գիտակցության բերել և հատկապես օգտվել հոգևոր գրականությունից, քրոնական մի քիչ իրավիճակներից, մասնակցել ժամերգությունների, նախոտքը մի քիչ շատացնել, բարի գործերը մի քիչ շատացնել, ավելացնել, կամաց-կամաց պահքին ուժ տալ, ուղղակի պահքին զորացնել, որպեսզի նա կարողանա քեզ օգտակար լինել։ Սա է խնդիրը։ Մեր օրերում երիտասարդների շրջանում ամենատարածված կախվածությունը հեռախոսն է, համակարգիչը, համացանցը։ Գաղտնիք չէ, թե որքան ժամանակ է երիտասարդն անցկացնում դրանց առջև, միջդաժամանակն անցնում է, իսկ անմեղ թվացող սովորությունը վերահացվում գայթակղության ու մոլուցքի։ Հաճախ օրինակ երիտասարդները հենց դրանում էլ գայթակղվում են, նա ինքնաբերաբար զրկում է ընտանիքից, ինքնաբերաբար զրկում է ժամանակից, շատ-շատերը կարող են ասել, իդեպ ժամանակ չունեմ նարեկ կարդալու, բայց լիքը ժամանակ ունի ժամերով համակարգչի առջև նստելու, ես ինքս փաստ, ես ինձ վրա կարող եմ ասել, անգամ ես այդքան կարող եմ ասել, բայց հանկարծ տեսնում ես մի վարկյան, որ իսկապես ինչ-որ բան փնտրելու մոլուտքով ընտարող արդեն ուրիշ բանն է սկսել փնտրել նայել, և որը բացարձակ կարծես թե դրոպեին պետք չէ, այսինքն առարկան ինքնին այդպիսի հատկություն ունի, և առարկան ինքնին իր մեջ ներթափանցող այնպիսի բան ունի, որ մենք շատ դժվար ենք կարողանում հասկանալ նա այլևս ուր տարավ մեզ, ինչ էր սովորեցրել այդ ընթացքում, ճաշակն ինչպես փոխվեց, մոտեցումն ինչպես փոխվեց, ընտանիքից ինչպես կտրեց, հարազատներից ինչպես կտրեց, այս հանգամանքները պետք չէ այդպես մատերի առանքով նայել, հստակ հարաբերությունների մեջ պետք է նայել դիճողականության խնդիրը, մեծամտության հարցը, որտեղ ամեն դեպքում կարգավոր է բոլորը, բայց այստեղ շատ սուր հոգևոր խնդիրներ են, ցանկացած տեսակի կռիվ, ցանկացած տեսակի անհաջողություն, ցանկացած տեսակի խառնաշփոթ տերևներն մեծամտությունից, եթե դա մի փոքր սեղմենք, ամեն բան հրաշալի կլինի, ամեն բան։ Առջևում մեծ պահքն է, ուստի եկեղեցին հորդորում է վերանայել քրիստոնեական կյանքն ու գնալ ինքնամաքրման։ Շատ կուզենայի իհարկե այդ առումով հորդորել, խնդրել, որ հոգևոր զենքը, հոգևոր զրահը և հոգևոր գիտակցությունը իրապես փորձել վերառնել, դա կապ չունի այդքան շատ պահքի կամ որ ժամանակաշրջանը, դա անընդհատ պետք է կատար, որովհետև Պողոս Առաքյալն էլ մեզ հորդորում է, անընդհատ հիշեք, տեսեք դուք նույն հավատքի մեջ եք, թե ոչ, սա կարևոր հանգամանք է, այսինքն կյանքը, իրավիճակները կարող են մեզ հաճախ տանել այնպիսի ուղղության վրա, որ մենք մոռանանք, մեզ թվաց է մենք իսկապես նույն հավատքի մեջ ենք, հետևաբար հորդորում եմ յուրաքանչյուրի սիրում, խնդրում, որ իրապես կարողանանք հոգևոր
միջավայրը եւ քրոնական կյանք, քան որ մենք քրոնական եակ ենք, շատ ավելի արթուն պահել եւ զվարթուն պահել, միշտ հիշել, որ մենք քրիստոնյա ենք վերջապես, մենք շատ մեծ արժեքների կրող ենք, դա պարտավորեցնում է մեզ։ Էրմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք եւ թողարկման այս հատվածում անդրադառնում բանակի 25-ամյակին նվիրված հերթական միջոցառմանը, մանդրամասնում է Անահիտ Կարապետյանը։ Տեսավ հասարակական կազմակերպության գործունեության 90-ամյակի եւ ազգային բանակի 25-ամյակի առիթով հանդիսավոր միջոցառում էր կազմակերպվել Վանաձորի պաշտպանական մարզատեխնիկական հասարակական կազմակերպության կողմից։ Միջոցառմանը ներկային երկրապահ կամավորական միության անդամներ, դպրոցների զինկոմներ, մարզային իշխանության ներկայացուցիչներ ու վետերաններ, դպրոցականներ։ Պաշտպանական մարզատեխնիկական հասարակական կազմակերպության նախագահ Խաչիկ Բալայան անդրադարձավ կազմակերպության անցածուղուն, արժանին գնահատելով նրա դերը հայրենիքի զինված ուժերի մարտական պատրաստ հատության բարելավման գործում։ Մեր բանակը ծնվեց այնպիսի դժվարագույն պայմաններում եւ մեզ պարտադրված էր պապերազմ ազերի թուրքերի կողմից, եւ նրանք ոգևորված իրենց ավագ եղբայր թուրքերի օրինակով ուզում էին նոր երեր կազմակերպել, այս անգամ բնաջնջելով Արցախի հայությանը։ Բայց սա այն դեպքը չէր, երբ որ 600 տարի շարունակ մեզ ոչնչացնում էին, մորթում էին, հալածում էին։ Այս անգամ հայ ազգը վրնցկվեց եւ ապացուցեց նախ ինքն իրեն, հետո էլ ամբողջ աշխարհին, որ ինքը հայը այլևս չի զիջելու ոչ մի թիսող։ Լոռու մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանն էլ առանձնապես բարձր գնահատելով կազմակերպության երկարամյա աշխատանքը, ողջունեց ներկաներին ու շնորհավորեց տոների կապակցությամբ։ Մեր երիտասարդների ամենակարևոր ռազմահերնասիրական դաստիարակության աշխատանքներն են կատարում, շատ շնորհակալ բանակի վեզերն են պատրաստում, և ես համոզված եմ, որ այս կրթօջախի դուրս եկող պատանիներն ու աղջիկները հաստատ կլինեն մեր պետության, մեր սիրելի Հայաստանի Հանրապետության արժանավոր զավակները։ Փոխմարզպետը կազմակերպության Հոբելյանի առիթով Խաչիկ Բալայանին, նրա գործընկերներին, մի քանի դպրոցների զինղեկներին նվիրյալ աշխատանքի համար պարգևատրեց Լոռու մարզպետի շնորհակալագրերով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության ամրապնդման երիտասարդության մարզական ու ռազմահերենասիրական դասիրակության գործում ներդրած ավանդի համար հասարակական կազմակերպության մի քանի անդամներ Խաչիկ Բալայանի կողմից ստացան Հայաստանի ԴՕՍԱՎ հասարակական կազմակերպության նախագահ գեներալ մայոր Արկադի Տեր-Թաթևոսյանի պատվոգրեր։ Անետ Կապետյան, Հայկ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 7-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 9-ից 11-ն առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 7-ից 9-ը, հատկապես գիշերը աստիճանաբար կբարձրանա 2-ից 5 աստիճանով։ Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում 9-ից 10-ի ցերեկը օդի ջերմաստիճանը կնվազի 5-ից 7 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ տեղ-տեղ սպասվում է ամպամածություն, առանց տեղումների եղանակ կդիտվի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 9 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն սպասվում, հնարավոր է քամի մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, առավոտյան հնարավոր է ամպամածություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 7 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային ջերմ եղանակ է սպասվում։ Երևանում 7-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ է Բերդ-Ճոմբարակ ավտոճանապարհը, դժվարանցանելի են H23 ավտոճանապարհի Ուրասարկած Նախբյուր հատվածը և Սոտքար-Վաճառ ավտոճանապարհը, Արարատի մարզում Մարախուղը։ Վրաստանի արտակարգ իրավիճակ
վիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաճառքների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։